Ja senākam kurskinēt, es padoanis tursnājāt, jeb tiesāk ideja mārtīrīgi automēki nājātāk. Kisur izčevācīs, kisur uzsēgāv, jeb nājātīm, gidenālā varš automēt āgīngāts. Քնարի կհավաքված մարդկանց տեսել եւ պատուհանի մոտ է կանչել Սկեսրոջը Շողիկ Մուրադյանին վերջինս դատարանի դահլիճում պատմեց, որ ինքն էլ հարցի նման մտածել է, թե վրա երթ է տեղի ունեցել ու զարմացել է, որ մարդիկ հավաքվել են, սակայն օգնություն ցույց չեն տալիս։ Բաղավիս դիմա ինչ որ մարդ էին գե մեքենայի տակ փողոցում։ Ես այդ ժամանակ եկա բան հյուրասենյակ, վեր պատուհանը, քանի որ նայում էր հյուրասենյակի պատուհանը, հենց այդ լույսերի տեպեի մոտ, տեսանք, որ մի հոգին գած էր փողոցում, մարդիկ էին հավաքված, ոչ շատ մոտիկ, հեռավորության վրա կանգնած էին, մտածեցինք, երևի մարդ էին գծել մեքենայի տակ, ասի մարդ էին գծել ու մեկը օգնություն չի գալիս, էլի մոտիկ, եսի մտքովս երբեք չի անցել, որ հանցագործություն է եղել, բան, տեսանք, որ շտապ օգնություն եկավ, վերցրեցին այդ մարդուն, տարան ու դուրից հետո, քանի որ տղամարդ չկար մեր տունը, մենք դուրս չենք ելել։ Դատական նիստին հրավիրված երրորդ վկան Տիգրան Համբարձումյանն էր, նրա պահանջով իր վկայությունը չտեսաձայնագրվեց։ Տիգրանը պատմեց, որ ինքը գործով ամբաստանյալ Մաքսիմ Բաքոյանի մանկության ընկերն է։ Դեպքի օրնաց նրա ինքը վիճաբանության ձայն է լսել, մոտեցել է պատուհանին, տեսել Մաքսիմին եւ արագ դուրս է վազել դրան հաջորդած բոլոր գործողությունները վկան ներկայացրեց անհստակ։ Մեղադրող կողմը վկայի այդ ցուցմունքում եւ նախաքննական ցուցմունքում ակնհայտ հակասություն գտավ եւ միջնորդեց հրապարակել նախաքննական ցուցմունքը։ Հրապարակվեցին նաեւ գործով վկա Ալեքսան Ղազարյան Ենի նախաքննական, ինչպես նաև առերես հարցաքննության ցուցմունքները։ Գործով ՎԿ Սուսաննա Մարտիրոսյանն այն անձն է, ով լսել է մահացող Էվլիա Գյումուշտեկինի վերջին խոսքերը։ Այստիկին ևս իր պատմելով լսել է աղմուկ դուրս է եկել տնից ու հասել դեպքի վայր։ Աղմուկ լսեցի, դուրս թռա, տեսա մարդիկ հավաքված են, մեկը մնգած է գետին, բարգած, վայ, սա մեքենայի տակ երևի մարդ են գե։ Հետո մոտեցա, տեսա չէ, մեր հարևանն էր, Էվոն էր հնգած գետին։ Էվոն ես անձամբ մոտեցա։ Մոտեցա, տեսա ինքը անզգամ ընկած է, այլյան մեջ թաթախված։ Հա։ Հլա դաժե ասեց Էվո, ինչ եղե, ես գիտեի սկզբից մեքենայի տակ էր ընկել։ Հլա ընդի չէին սոր խփած ենք, էլի։ Սա սի մեքենայի տակ ես ընկել, սա չէ։ Սինչ եղե, սա Մաքսիմն է խփել, ու վերջ։ Այդ երկու վերջի բարն եղե իրա, հետո էլ բենից բարես չելավ, շտաբ օգնություն է մինչև եկավ, արդեն վաբշը չէր խոսայել, որ դրել են շտաբ օգնություն ու տարել են, հետո իմ հացանկոս ճանապարհին մահացել է շտաբ օգնության մեջ։ Գործով հաջորդ վկան Պերճ Համբարձումյան իր իրավունքներին եւ պարտականություններին ցանոթանալուց հետո աղմկեց, երբ նիստը նախագահող դատավորը նրան խնդրեց օրենքով սահմանված կարգով մոտենալ քարտուղային ու ստորագրել եւ հաստատել, որ իրազեկվել է վկային վերաբերող իր իրավունքի մասին։ Հաստորագրին միլիտարի ստորագրի վրես դա կանչենք։ Եվ մի դ միլիտարի սխալ ստորագրություն տվավ, ես եկա էլի ստորագրել։ Միլիցիան ձի խապել է, որ գործը պրծել է ստորագրի, ես վկա չեմ եղել, ստորագրի, ոչ ես կրել եմ, ոչ է խապար է, ձի հարցեր տվել են, ես սել եմ կապ չունում եսը։ Չէ, ոչ չեմ պատասխան, իրանք բանները կրել են, ես սել եմ համաձայն չեմ ոչ մի բանի, իրանք կրել տաղնե ստորագ, զորով են ստորագրել տվել, կինս էր ուզեց ստորագրել, ես ձեր հետ կապ չունում, չի պիտի ստորագրել։ Համարձակ բացատրվեց օրենքը։ Էլի ստորագրեմ, դատը ես եմ սվան եք, ընձի դատ եք ուրեմս։ Համարձակ, մաչեն ինչի պատ։ Ես դատի չեմ վախին, մոր ընձի այեք տալիս, ես դատի չեմ վախին, եթե… Սեք ստորագրի, ես ստորագրեմ, ես ընձի դավերա չեմ։ Հա, մենք մեր չեմ կար, հա, սրանից, հա, հա։ Ընդամենը պետք է ստորագրել, որ դատարանը ձեզ տեղեկացրել է վկայի պարտավորության մասին։ Վերջին վկան Համլետ Միխայելի Հարությունյանն էր, նա երկար լսեց նիստը նախագահողին եւ երբ հարցերին պատասխանելու պահը եկավ, անակնկալ ձևով հաղորդակցվեց ռուսերենով ու տեղեկացրեց, որ չի տիրապետում հայերենին, հասկանում է, բայց չի խոսում։ Դատավորը զարմանք հայտնեց, թե ինչպես է գործով ՎԿ Համլետ Հարությունյանն այդ պարագայում նախաքննական ցուցմունք տվել հայերենով։ Հանձնարարվեց ճշտել այդ հարցը, քանի որ դատական գործի այդ մասում քննիչի կողմից որևէ նկատառում չկա։ Այս ՎԿ-ին դատարանը կլսի հաջորդ նիստում հունիսի 10-ին, երբ գործում կներգրավի
լավի թարգմանը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան այսօր։